Նախ Բրիտանիան մեծ մասնագիտացում ունի հետ խորհրդային տարածքի երկրներին դարձնել հակառուսաստան եւ ոնց ասեմ, վարոդի միս սարքել այդ տարած, նայեք Ուկրաինային։ Այն մեր հասարակության այն անդամները, ովքեր որ արևմուտքից հնչող եւ մասնավորապես Բրիտանիայից հնչող այդ հայտարարություններին ուրախանում են կամ ոգևորվում են, մի հատ թող տեսնեն երբեմնի ծաղկուն Եվրոպայի ամենամեծ երկիր Ուկրաինան նույն բրիտանացիքի պասով այսօր ինչ աղետալի վիճակում է, քանի 100 հազարավոր զոհեր են տվել, եւ բրիտանացիք ամեն ինչ անում են, որ իրենց շահերի համար մինչև վերջին ուկրաինացին պայքարեն։ Հայաստանը այդ ռեսուրսը չունի, մեկ, երկրորդը Բրիտանիան բոլորն էլ գիտեն, որ Թուրքիայի ամենաբարեկամ եւ հովանավոր պետությունն է։